Դե արտավսկի հետքերով հին ստալինյան շենք է, Բաղդատի առաստաղով արտահոսքեր ունենք, ջերմատեսիլը խիստ հոսքեր ա, դե հիմա ջրերը ընդհանուր փակած են, չի հոսում, բարձրանք հասկանանք։ Երրորդ հարկի ուսումնասիրությունները հետևյալին են բերել։ Կարծում եմ, որ ընդհանուր ճնշման սառը ջրի խողովակն է, տեսնեք ինչքանով է հաստատվում, չնայած պատվիրատուի նկարագրելով կոյուղին է, հասկանանք։ Ճնշումներ տալով սառը ջրի համակարգից հանգումը, տաք ջուրը պահեց, չնայած պատվիրատուի նկարագրելով ու տակի հարևանի, իրանք ավելի շատ իրանց նկարագրածով կոյուղի է, պետք է ստիպված լինեմ դա ստուգեմ, հեսա հասկանանք։ Անցնեմ ակուստիկ լսումների։ Դե ինչ ակուստիկ լսումները բերեցին հենց այդ հատվածում, ջերմատեսիլն ու խոնավաչափն էլ էլի հաստատում է, որ այդ մասը ակուստիկան վերահաստատեց, հեսա անցնենք բացելուն քանդելուն։ Դե ինչ, հեսա մեր հոսքը, ուղղակի մեջը կամերայով որապես դիտարկվի, այսինքն այն հատվածում է, դետալի տակ է։